նախ ուզում եմ գոհունակությունս հայտնել այս տարվա թե ծավալային թե որակական առումով գլխավոր դատախազության հաղորդման որակական փոփոխության մասով իհարկե ինչպես նաև գործընկերներս բազմիցս նշեցին բազմաթիվ բացեր կան, որոնք որ իհարկե մեծ աշխատանք եք տանում դատախազությունում, որպեսզի դրանք լրացվեն եւ դրանք նույնպես ողջունելի քայլեր են։ Ես ցանկանում եմ նախ անդրադառնալ ափսոս պարոն Մինասյանը գնաց պարոն Մինասյանի ելույթի որոշ դրվագների, որտեղ նա անդրադարձ է կատարում ատելության խոսքին, նույնիսկ չխորշեց եւ ասաց, որ դատախազությունը աշխատում է ոչ հայերի օգտին, ես ամենայն դեպս անսպասելի էր եւ հետո իմ գործընկերոջը հարց է ուղղում ամբիոնից, ասում է արդյոք Ղարաբաղցիները հայեր են։ Հիմա այս հարցը ուզում ուղղեմ, այդ որ քաղաքական նկատառումներով անընդհատ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին, քույրերին ու եղբայրներին օգտագործում եք, անընդհատ ձեր միտինգներին, այստեղ ամբիոնից նույնիսկ հարց եք բարձրացնում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները հայեր են թե ոչ, ռետորական ինչ-որ հարցեր եք տալիս ինքներդ ձեզ չգիտեք էլ ոնց պատասխանեք, հիմա դուք թիրախավորում եք այդ մարդկանց թե ոչ, հիմա դուք իրենց վիճակը ավելի եք լավացնում, թե ավելի եք վատացնում, հիմա դուք ազգամիջյան, նույնիսկ ներազգային պայմանավորված մարդու ծնունդով խտրականություններ դնում եք, թե չեք դնում, ինչ նպատակ է ենթադրում ձեր այս գործելավոճը։ Խոսում եք ատելության քարոզից, ատելության խոսքից, բռնության քարոզից, ձեր միտինգներին մարդիկ կախաղանի գնդակահարության սցենաներ են բեմադրել։ Դուք եք թույլ տվել, ձեր թողտվությամբ է դա արվել, եթե ոչ կազմակերպմամբ։ Ինչի համար եք դուք դա արել։ Կասացրել եք այդ ակցիաները կամ ձեր միտինգների ժամանակ Բաղրամյան փողոցի երբ որ փակվել էին, այդ հայտնի բախման ժամանակ ոստիկանության զորքերի հետ, ցենց ուղղորդված ինչ-որ խումբ գալիս է ինչ-որ հրոսակային բանով, ակտիվությամբ ներխուժում է ոստիկանական զորքերի մեջ։ Ինչն է դրա պատճառը։ Կարող է խաղաղ ցույց շարունակել նա դրա պատճառը։ Կամ մարտի 1-ի օրինակն եք բերում, ասում եք գլխավոր բանը մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանը մարդկանց բան արել, ուղղորդել է ոստիկանական զորքերի վրա եւ գնացել է եւ բախումներ արել եւ այդտեղ մարդիկ են սպանվել։ Մարտի 1-ի հրապարակում ելույթներ ա ունեցել։ Սպանությունները որտեղ են տեղի ունեցել։ Տեղի ունեցել Պրոսպեկտ Գրիգոր Լուսավորիչ հատվածում։ Եվ այո, պետք է բացահայտվի մարտի 1-ն էլ, հոկտեմբերի 27-ն էլ։ Ինչու, որովհետև մեր ժողովրդի վստահությունը պետության նկատմամբ, իրավական համակարգի նկատմամբ, քաղաքական համակարգի նկատմամբ սկսվում է հենց այդ հարցերից, որովհետև այդտեղ է, որ ժողովրդավարությունն է սպանվել, այդտեղ է, որ պետականությունն է փորձ արվել սպանելու։ Եվ մեզ բոլորիս հայտնի է հոկտեմբերի 27-ից հետո կառավարման շրջանի ամբողջ բանը համակարգը, որը այդ քրեաօլիգարխիկ համակարգը, որը ձևավորվել եւ մինչեւ 2018 թվականի Թավշյա ոչ բռնի հեղափոխությունը իր կյանքն է վայելել։ Ասում եք հարստացել եք, մի հատ խնդրում եմ, մի հատ անվանական ասեք, հետո հարստացել էլի, իշխող խմբակցությունից, լուրջ եք ասում։ Ես այս թվերով կարող եմ ապացուցել, որ ես տասնյակ հարյուրավոր անգամ, ես անձամբ ես ամոթել եմ, որ ասում եմ, ավելի հարուստ կարող է լինել, եթե ես պետական պաշտոնյա չլինեի։ Թվերով կարող եմ ապացուցել։ Ասեք, դու եք դուք ձեռ առնում։ Լուրջ եք ասում, մենք հարստացել ենք։ Այդ նրանից է գալիս, որ բանը մենք ինստիտուցիոնալ կերպով, իրավական համակարգի իր ճանապարհով գնում է ձեր այդ հարստությունների եւ ձեր գոլեգաների հարստությունների հետևից եւ այդ process-ը այն արագությամբ չի, ինչ որ մենք եւ մեր քաղաքացիները կերազեինք որ լինել։ Որովհետեւ ուզում ենք նորմալ իրավական պետություն սարքել, դրանից է
որոշ մարդկանց լեզուների երկարել, որ ասենք ստեղ գալիս են ստեր են խոսում այս ամբյոնից։ Հարստության մասը, ապօրինի գույքի մասին օրենքը ով է տարել սահմանադրական դատարան բողոքելու։ Պարոն Մինասյան, հարցը ձեզ է ուղղված։ Ձեր գլխավորությամբ չէ այդ ամբողջ բանը բեմականացումը արվել։ Փորձել եք տենց անել, որ ապօրինի գույքի օրենքը չգործի։ Իսկ ինչի չգործի։ Իսկ մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի գործի, որովհետև մենք ապօրինի գույք չունենք։ Մեր պաշտոնյաները ապօրինի գույք չեն վախենում։ Իսկ դուք վախենում եք, ինչի եք վախենում, որովհետև ինչպես Տիկին գլխավոր դատախազը ասեց, իրենց աշխատանքի արդյունքում եւ մնացած իրավապահ համակարգի աշխատանքի արդյունքում հազարավոր միլիարդավոր դոլարների անշարժ գույքի կալանքի տակ դրված գործեր կան, որը այսօր դատարանները քննում են եւ հույս ունեն, որ շուտապույտ կհանգուցալուծվեն եւ այդ հարստությունը, որը հարստահարված ժողովրդի հարստությունն է եղել, մեր պետության հարստությունն է եղել, կվերադարձվի ժողովրդին։ Ես համոզված եմ դրանում, որ դա կվերադարձվի ժողովրդին։ Ասում եք թվով շատ եք, լիազորություններով շատ եք, լրատվամիջոցներով շատ եք, այդ որ թվով շատ ենք ու լիազորություններով շատ ենք, շատ էլ լավ է որ շատ ենք, որովհետև մեր ժողովուրդն է այդպես որոշել։ Իսկ հարստությունով ու լրատվամիջոցներով չգիտեմ ցավոք սրտի թե ոչ այնքան, բայց դուք եք հարուստ, դուք եք բոլոր այսօրվա գրեթե բոլոր լրատվամիջոցները փողով առել, դա էլ հարց է, ոնց եք առել, ինչի եք առել, դուք եք այսօր մարդկանց շրջանում այդ լրատվամիջոցներով ատելության խոսք տարածում, ազգամիջյան ատելություն հրահրում եւ նույնիսկ այն սահմաններն եք գալիս անցնում հայաստանցի Ղարաբաղցու միջև եք փորձում ատելություն սերմանել, չի ստացվելու ձեր մոտ, շատ երկար տարիներ փորձել եք, չեմ կարող ասել, որ ամբողջությամբ չի ստացվել, որոշ չափով ստացվել է, որոշ լարվածություն կա, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ լարվածությունը իջի կլինի։ Եվ մեր քույրերն ու եղբայրները իրենց զգան, իրենց ինչպես իրենց տներում եւ իրենց օջախներում եւ այդպես էլ կա, սա իրենց տունն է, իրենց օջախն է եւ նրանք մեր մեծ ընտանիքի անդամներն են։ Այսքանով ուզում եմ սահմանափակել խոսքս եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Տիկին գլխավոր դատախազ ձեզ զեկույցի համար։